ABC մեդիայի ուղիղ եթերում օրվա լրատվության գլխավոր թողարկումն է, ես Աննա Սարգսյանն եմ, բարի երեկո։ Օրվա կարևոր թեմաները նախ համառոտ։ Հալեպը կրկին պատերազմի մեջ է, քաղաքը կրակի տակ է, զոհեր ու վիրավորներ կան։ Առողջապահության պարտադիր ապահովագրություն եւ բաց հարցեր, ով եւ ինչպես պիտի ապահովագրվի եւ ինչ խնդիրներ են առանձնացնում բժշկական կենտրոնները։ Հիվանդանոցների գերակշռող մեծամասնությունը դեռևս չունի այդ կանոնակարգը, թե ոնց իրենք պետք է աշխատեն։ Ինչու է կառավարությունը շտապում անցնել անկանխիկ առևտրի եւ ով ինչքան հետ վճար կստանա ապրիլի 1-ից հետո։ Մոտ 40 մարդ է սպանվել հարևան Իրանում կրակոցներից, 2000-ից ավելին ձերբակալվել, երկրում ցույցերը շարունակվում են արդեն 11 օր։ Վենեսուելայից հետո Միացյալ Նահանգները նոր թիրախներ ունի։ Ինչ է սպասվում Գրենլանդիային եւ Կուբային, ում դեմ է իրականում բացվում այս ճակատը եւ ինչ հետևանքներ կունենա սա աշխարհի համար։ Հալեպում մարտերը մերթ ընդ մերթ ակտիվանում են, խաղաղ բնակիչները զանգվածաբար լքում են Հալեպի քրդական թաղամասերը։ Տեղի լրատվամիջոցները հայտնում են, որ խաղաղ բնակչության արտահոսքը սկիզբ է առել այն բանից հետո, երբ կառավարական բանակը դրանք փակ ռազմական գոտիներ է հայտարարել։ Սիրիայի կառավարությունը նշել է, որ այսօր մինչև ժամը 15-ը հատուկ մարդասիրական միջանցքներ են բացվել, տեղի բնակչությանը հնարավորություն տալով լքել քրդական ուժերի վերահսկողության տակ գտնվող այդ շրջանները։ Գիշերվա ընթացքում քաղաքում ծանր բախումներ են տեղի ունեցել սիրիական բանակի եւ Սիրիայի դեմոկրատական ուժերի միջև։ Մարտերը տեղափոխվել են բնակելի թաղամասեր, կան զոհեր եւ վիրավորներ։ Տասնյակ հազարավոր քաղաքացիներ, այդ թվում Հալեպահայ համայնքը, հայտնվել են անմիջական վտանգի տակ։ Ինչ է կատարվում Հալեպում, Անիա Բաղյանն է պատմում։ Հալեպում ամբողջ գիշեր երկինքը որոտում էր։ Սիրիական բանակի եւ Սիրիայի դեմոկրատական ուժերի միջև կրկին բախումներ են։ Զոհեր ու վիրավորներ կան, հայտնում են Հալեպում բնակվող մեր աղբյուրները։ Մարտերը բնակելի թաղամասերում են, որն արդեն զինվորական գոտու է վերածվել։ Պահանջված է զինվորական իշխանություններն, որ այդ թաղամասի բնակչությունը բարբե իրենց դուները կամ դուրս կան իրենց դուներեն, որպես զինվորական կոդի նոր ընթարումներու մեջ ավելի զոհեր չունենալու պատկերացումով։ Փակ են դպրոցները, պետական հաստատությունները, օդակայանը։ Հալեպը նորից կրակի մեջ է։ Հալեպահայ մեր զրուցակիցը պատմում է, որ նոր գյուղ թաղամասում բախումների ընթացքում վնասվել է քոլեջի շենքը, որտեղ դեռ աշխատում էին 2 մասնագետ։ Ռմբակոծվում են բնակելի շենքեր ու կրթական հաստատություններ։ Գանձասար բարբերականի փոխանցմամբ կան տասնյակ վիրավորներ, այդ թվում երեխաներ։ Նոր գյուղ, Շեյխ Թահա, Ճալա, Աշրաֆիե, Շեյխ Մաքսուդ, Վիլլաներ, Սուլեյմանիե շրջաններում լսվում են ռմբակոծության եւ հրաձգության ձայներ։ Շենքերի վրա երևում են փամփուշտի հետքեր։ Հալեպահայերը նշում են, որ հասցրել են խաղաղ անցկացնել Սուրբ Ծննդյան պատարագը հայկական եկեղեցում եւ ավարտել փոխադարձ շնորհավորական այցերը ազգային առաջնորդարանում։ Սակայն լարված իրավիճակի պատճառով Սուրբ Ծննդին հաջորդող մեռելոցը չեղյալ է հայտարարվել։ Արաբագետները Հալեպում Սիրիայի դեմոկրատական ուժերի եւ սիրիական բանակի միջև բախումները կապում են քրդական ուժերին ճնշելու Սիրիա-Թուրքիա համատեղ գործողության հետ։ 2025 թվականի մարտի 10-ին ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Սիրիայի դեմոկրատական ուժերը պետք է ինտեգրվեր Թուրքիայի զինված ուժերին, իսկ նրա վերահսկողության տակ գտնվող տարածքները փուլ առ փուլ փոխանցվեին կենտրոնական իշխանությանը։ Սակայն այդ պայմանավորվածությունը մինչ այժմ չի իրականացվում։ Աբրահամ Գասպարյանի խոսքով տեղի ունեցողը քրդերի գլխավորած Սիրիայի դեմոկրատական ուժեր կոալիցիան ճնշելու եւ վախեցնելու փորձ է Թուրքիայի աջակցությամբ։ Ինչ խնդիր է դրված։ Քրդերը ինչ հեռանկար պիտի ունենան այս տարածաշրջանում։ Թուրքիան ունի հստակ նպատակ, որ Սիրիայի հյուսիսային եւ հյուսիսարևելյան ամբողջ շրջանները, որոնք հիմնականում քրդաբնակ են եւ Թուրքիայի սահմանակիցն են, ունեն անվերապահ աջակցություն, եթե չասեմ, նույն Քրդստանի բանվորական կուսակցության սիրիական մասնաճյուղն են կամ ֆիլիալն են։ Հետագայում երբ 13 թվականին ձևավորվեց այդ Սիրիայի դեմոկրատական ուժերը, հիմնականում քրդական ուժերից բաղկացած, սա այն գլխավոր մտավախությունն է եւ գլխացավանքը Թուրքիայի համար, որովհետեւ գտնվում է հենց սահմանին։
Սիրիայում կրքերը դեռ չեն թուլանում։ Եվ չեն թուլանա, քանի դեռ կողմերը փոխադարձ ճնշումների քաղաքականություն են վարում։ Աբրահամ Գասպարյանի գնահատմամբ Թուրքիան հաջողության չի հասնելու քրդերի գլխավորած Սիրիայի դեմոկրատական ուժերի դեմ պայքարում, քանի դեռ նոր մերձավոր արևելքում Միացյալ Նահանգների դաշնակիցը քրդերն են։ Հալեպում վիճակը վերահսկողությունից դուրս է գալիս, բախումները շարունակվում են, պայմանավորվածությունները չեն գործում, իսկ վտանգի տակ կրկին խաղաղ բնակիչներն են։ Անի Աբաղյան, Տարոն Ղանդիլյան, Անդրանիկ Մանսուրյան, ABC Media։ Տարածաշրջանում վիճակը շարունակում է մնալ գերլարված, բախումները նոր թափ են ստացել հարևան Իրանում։ Առնվազն 36 մարդ է սպանվել կրակոցներից, 2000-ից ավելին ձերբակալվել։ Երկրում ցույցերը շարունակվում են արդեն 11 օր։ Ցույցերի պատճառը ազգային փողի հերթական արժեզրկումն է, գնաճը, էներգետիկ ճգնաժամը։ Ականատեսները պատմում են, որ նույնիսկ հիվանդանոցում է բռնություն ու ծեծ եղել, անգամ բժիշկների են ձերբակալել։ Միացյալ Նահանգները Իլամի հիվանդանոցի վրա հարձակումը կոչել են մարդկության դեմ հանցագործություն։ Նախագահ Թրամփն արդեն հայտարարել է, եթե ավելի շատ խաղաղ ցուցարարներ զոհվեն, Վաշինգտոնը պատրաստ է գործել, իսկ Իրանը ծանր հարված կստանա։ Խռովարարներին պետք է իրենց տեղը դնել, հակառակորդներին չզիջել։ Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեին է զգուշացրել, ընդգծելով ներողամիտ չեն լինելու ոչ մեկի հանդեպ։ Սակայն աշխարհը կանգնած է ավելի լայն ուժերի վերաձևավորումների առջև։ Միացյալ Նահանգներն արդեն չի սահմանափակվում տարածաշրջանային ազդեցությամբ։ Վենեսուելայից հետո ուշադրությունը տեղափոխել է դեպի Գրենլանդիա եւ Կուբա։ Ինչպես այս գլոբալ զարգացումը կապվում Չինաստան, Ռուսաստան, Իրան եռյակի հետ եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ տարածաշրջանային եւ միջազգային անվտանգության համար, ներկայացնում է Սեդա Մակարյանը։ Միացյալ Նահանգներն ընդլայնում է իր ազդեցության սահմանները եւ այդ հարցում վճռական է տրամադրված։ Վենեսուելայից հետո Վաշինգտոնի թիրախում են արդեն Գրենլանդիան եւ Կուբան։ Թեպետ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հայտարարել է, թե Գրենլանդիան գնելու տարբերակն է նախընտրելի, այդուհանդերձ Միացյալ Նահանգների նախագահը չի բացառել նաեւ ռազմական սցենարը։ Մասնագետների գնահատմամբ Թրամփի իրական նպատակը Գրենլանդիան չէ, այլ Դանիան։ Միջազգայնագետի համոզմամբ Թրամփի զավթողական քաղաքականությունն ուղղված է Չինաստան, Ռուսաստան, Իրան եռյակի դեմ։ Խնդիրը, որը փորձում է կամ փորձելու է լուծել Միացյալ Նահանգները, դա Չինաստանի, Ռուսաստանի, Իրանի ազդեցությունը արևմտյան կիսագնդից, որը համարվում է Միացյալ Նահանգների ռազմավարական շահերի գոտին կամ հետաքրքրությունների գոտին, այստեղից դուրս մղելը եւ դա լրացնում սեփական ազդեցությամբ։ Վենեսուելայի նախագահի գերեվարումից հետո Վաշինգտոնը խիստ պայմաններ է ներկայացրել երկրի փոխնախագահին։ Պահանջներից մեկը նախատեսում է Վենեսուելայից Չինաստանի, Ռուսաստանի, Իրանի եւ Կուբայի ներկայացուցիչների անհապաղ արտաքսում, նաեւ այդ երկրների հետ տնտեսական հարաբերությունների լիակատար խզում։ Նույնիսկ Վենեսուելայի փոխնախագահի դառնալը ժամանակավոր պաշտոնակատար, սա եւս կարծում եմ ժամանակավոր է եւ նա կփոխարինվի Միացյալ Նահանգների համար շատ ավելի լոյալ եւ շատ ավելի, այսպես ասենք, գաղափարական, թե քաղաքակրթական առումով ավելի Միացյալ Նահանգների գծին պատկանող ուժերով։ Միաժամանակ Դանիայի բարձրաստիճան պաշտոնյաները հայտարարել են, որ Գրենլանդիայի դեմ ցանկացած ուժային գործողություն կարող է նշանակել ՆԱՏՕ-ի վերջը։ Սա իհարկե շատ էական ինտրիգ է, այսինքն Միացյալ Նահանգները ինչպես կփորձի լուծել այս հարցը, որովհետև մենք տեսնում ենք, որ այստեղ միայն Դանիայի դիրքորոշումը չէ, Բրիտանիայի վարչապետն էր հայտարարել, որ Գրենլանդիայի ճակատագիրը պետք է որոշեն Գրենլանդիայի բնակիչները եւ Դանիան, որին պատկանում է կղզին։ Սպիտակ տամպնդումները, թե Լատինական Ամերիկայում իրականացվող գործողությունները միտված են թմրանյութերի, ապօրինի շրջանառության եւ միգրացիայի դեմ պայքարին, մասնագետները համարում են պատրվակ։ Ըստ նրանց Թրամփը հետապնդում է բոլորովին այլ աշխարհաքաղաքական նպատակներ։ Եթե Միացյալ Նահանգները գնա այստեղ ստատուս քվոյի փոփոխության, սա նշանակելու է Եվրամիության սահմանների վերաձևում։ Ընդ որում այս հանգամանքը կարող է ստեղծել նաև նախադեպ, այսինքն կարող է դառնալ նախադեպ եւ կասկած չկա, որ եվրոպացիներին նաև հենց այս հանգամանքն է մտահոգում, բայց նաև դատելով Միացյալ Նահանգների վերաբերմունքից եւ ազգային անվտանգության ռազմավարությունից
Նահանգների այսօրվա վարչակազմին խոշոր հաշվով այդքան էլ չի մտահոգում ՆԱՏՕ-ի ճակատագիրը առնվազն իր այսօրվա տեսքով։ Փորձագետների կարծիքով Թրամփի ծրագրի հաջողության դեպքում առավելագույն զգոնություն պետք է ցուցաբերի Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Վերջին շրջանում Իրանի բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունները վկայում են, որ Թեհրանում արդեն կրահում են Թրամփի ծրագրերի շարունակականությունը։ Ոչինչ բացառել պետք չէ, բայց այդուհանդերձ կարծում եմ այստեղ խաղի տրամաբանությունը եւ մակարդակը այլ է։ Չեմ բացառում իհարկե, որ Միացյալ Նահանգները կփորձի իր շահերը այստեղ պաշտպանել հենց ուժի գործոնը խաղարկելով, այսինքն ցույց տալով, որ պատրաստ է ուժի կիրառման, փորձելով այդ կերպ ճնշում բանեցնել ոչ միայն Իրանի, նաև նույն Ռուսաստանի եւ Չինաստանի ուղղությամբ։ Եվրոպական միությունը հանդես է եկել դատապարտող հայտարարությամբ, արձագանքելով Սպիտակ տնից հնչող սպառնալիքներին, սակայն այդ հայտարարությունը Թրամփը փաստացի անտեսել է։ Փորձագետների գնահատմամբ ոչ ՆԱՏՕ-ի ճակատագիրը, ոչ էլ Ռուսաստանի հետ հարաբերությունները այս փուլում Վաշինգտոնին չեն հետաքրքրում։ Չինաստանի եւ Ռուսաստանի նկատմամբ Թրամփի կոշտ քաղաքականությունը ըստ վերլուծաբանների կարող է հանգեցնել աշխարհի քարտեզի նոր վերաձևումների։ Սեդամակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Միացյալ Նահանգների գլոբալ զավթողական քաղաքականությունից հետո մյուս կարևոր ճգնաժամը ռուս-ուկրաինականն է։ Պատերազմը մտնում է նոր քաղաքական փուլ։ Փարիզում արևմտյան առաջնորդները քննարկել են ոչ միայն պատերազմի ընթացքը, այլ Ուկրաինայի ապագան եւ հնարավոր խաղաղության պայմանները։ Զելենսկին ընդգծում է, որ յուրաքանչյուր պաշտպանական մատակարարում ոչ միայն փրկում է կյանքեր, այլ նաեւ ուժեղացնում Կիևի դիրքը դիվանագիտական սեղանի շուրջ։ Շարունակվող ռազմական գործողությունների ֆոնին Ուկրաինայի, Ֆրանսիայի եւ Մեծ Բրիտանիայի միջև ստորագրվեց Փարիզյան հռչակագիրը բազմազգուժերի տեղակայման մասին։ Հռչակագրի նպատակը Ուկրաինային անվտանգության երաշխիքներով ապահովելն է կամավորների կոալիցիայի աջակցությամբ։ Արդյոք սա ՆԱՏՕ-ի հնարավոր փոխարինողն է Ուկրաինայում։ Դեռ վաղ է ասել, որ երյակը կարողանա փոխարինել կամ կամրապնդվի Ուկրաինայում որպես ՆԱՏՕ-ի այլընտրանք։ Բացի այդ, այս պահին գոնե թե ամերիկյան եւ գլոբալ քաղաքականության տրամաբանությունը այնպիսին է, որ մշուշոտ է եւ Եվրոպական միության ապագան այն տեսքով, ինչպիսին մենք գիտենք, եւ նաեւ ՆԱՏՕ-ի ապագան այն տեսքով, ինչպիսին որ մենք գիտենք։ Սա ՆԱՏՕ-ն չէ, բայց երրորդ ուժի կիրառում է, ինչը եւս հակասում է Ռուսաստանի շահերին, ասում է վերլուծաբան Հակոբ Բադալյանը։ Նրա պնդմամբ ռուս-ուկրաինական հարաբերությունների կարգավորումը մեծապես պայմանավորված է Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցություններով։ Հարցը միայն ՆԱՏՕ-ն չէ, այլ հետեւյալը, որ Ուկրաինան պետք է չլինի երրորդ որևէ ռազմաքաղաքական բլոկի գործիք կամ դաշտ Ռուսաստանի դեմ գործողությունների համար։ Հետեւաբար սա նշանակում է, որ այդպիսի հավակնություններ ներկայացնող եվրոպացիները դրա միջոցով փորձում են ընդամենը իրենց շահերը բերել process եւ պաշտպանել այդ շահերը, թույլ չտալ, որպիսի առանց եվրոպական սուբյեկտության Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները ինչ որ համաձայնությունների կան։ Մինչ Թրամփ-Պուտին բանակցություններով կվերջնականացվեն պատերազմի արդյունքները, Թուրքիան ու Բելգիան հայտարարել են Ուկրաինային ուղղված ծովային ու ռազմական աջակցության մասին։ Գերմանիան էլ Ուկրաինայի ու Եվրոպայի անվտանգությունը պատրաստվում է իր վրա վերցնել։ Քաղաքագետը պնդում է, Ուկրաինայում թվացյալ կարգավորմանը միտված քայլերը հերթական հետպատերազմյան ազդեցության գոտիների վերաբաժանումն են։ Պայմանավորվածությունները մեծ հաշվով ես կարծում եմ, որ կլինի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջև, իսկ եվրոպական հիմնական դերակատարները, մասնավորապես Գերմանիա, Ֆրանսիա եւ Մեծ Բրիտանիա, այս կամ այն կերպ կփորձեն այս արանքում ստանալ իրենց բաժին ազդեցության գոտիները։ Չնայած Ռուսաստանը բազմիցս հայտարարել է ցանկացած երրորդ ուժի տեղակայումն Ուկրաինայում օրինական թիրախ է համարելու, Մոսկվայի արձագանքը այս գործընթացին բուռն չէ։ Ըստ էության Ռուսաստանում համարում են, որ խնդիրը կարգավորվելու է ոչ թե Եվրոպական միության ջանքերով կամ մասնակցությամբ, այլ Ռուսաստան Միացյալ Նահանգներ պայմանավորվածություններով, որին ինչ որ պայս կմիանա նաև Ուկրաինան, արդեն ոչ թե որպես դերակատար, այլ որպես պարզապես համաձայնություն տվող կողմ։ Թրամփի փեսա եւ ավագ խորհրդական քուշները եւս արձանագրել է այն փաստը, որ ռուս-ուկրաինական հարաբերությունների կարգավորումը Ամերիկայի Միացյալ Նահանգներ Ռուսաստան բանակցությունների շրջանակում է եւ մնացած գործընթացները եւս պայմանավորված են դրանով։ Իսկ եվրոպական երկրների նախաձեռնությունն այս դեպքում երկրորդ պլան է մղվում։ Միացյալ Նահանգների նախագահ
Թրամփի փեսան Քուշները, որը գիտենք մասնակցում է Ռուսաստանի հետ բանակցային process-ին, խոսել էր հետևյալի մասին, որ անվտանգության երաշխիքների վերաբերյալ հարցերում Միացյալ Նահանգների նախագահը ելնում է Պուտինի հետ իր խոսակցության շրջանակից։ Այս պայմաններում ըստ մասնագետների Փարիզյան հռչակագիրը ավելի շատ եվրոպական երկրների հետ պատերազմյան Ուկրաինայում իրենց տեղը պահպանելու փորձ է, քան անվտանգության երաշխիք։ Մինչ հիմնական պայմանավորվածությունները ձևավորվում են Վաշինգտոն-Մոսկվա առանցքում, Եվրոպան փորձում է չմնալ գործընթացից դուրս։ Արդյունքում Ուկրաինայի ապագան շարունակում է որոշվել ոչ միայն ռազմի դաշտում, այլև մեծ տերությունների ազդեցության բաժանման սեղանի շուրջ։ Սեդա Կյուրեղյան, Նորայր Հակոբյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Վերադառնանք հայաստանյան թեմաներին։ Գործարար Սամվել Կարապետյանին թույլ չեն տվել գնալ հոր գերեզման։ Տեղեկությունը հայտնում է Կարապետյանի փաստաբան Արամ Վարդևանյանը։ Դիմել են եւ քննիչին եւ դատախազին, սակայն միջնորդությունը մերժվել է։ Փաստաբանի խոսքով մարդասիրության տարական ընկալումը նույնիսկ պատերազմող երկրների պայմաններում է գիտակցվում։ Բայց քաղաքական հետապնդումը Սամվել Կարապետյանի դեպքում սահմաններ չի ճանաչում։ Ինչպես հայտնի է, հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդների համար յուրաքանչյուր տարվա հունվարին Սուրբ Ծննդյան եւ Հարության տոնին հաջորդում է մեռելոցը։ Ինչպես հայ առաքելական Սուրբ եկեղեցու ցանկացած հետևորդի, այնպես էլ Սամվել Կարապետյանի համար խիստ կարևոր էր այսօրը այցելել հոր գերեզմանին։ Այս հարցով դիմել ենք եւ քննիչին, եւ դատախազին, սակայն այդ միջնորդությունը մերժվել է։ Փաստաբան Արա Զոհրաբյանն էլ հայտնել է, որ Միքայել Սրբազանի գործով ներպետական ատյանները սպառելուց հետո պատրաստվում են դիմել Եվրոպական դատարան։ Նա անդրադարձել է նաև Թալինի եկեղեցում տեղի ունեցածին եւ հիշեցրել, որ Հայաստանի սահմանադրությունը նաև միջազգային իրավունքը արգելում են պետական իշխանությանը խառնվել եկեղեցու ներքին գործերին, նաև խոչընդոտել ծեսերի կատարումը։ Ես միայն հիշում եմ, որ եկեղեցու նկատմամբ նման հալածանքներ եղել են խորհրդային միության ժամանակ 30-ական թվականներին։ Կարծես թե մենք հիմա ունենք նույնի կրկնությունը։ Այն, որ Նիկոլ Փաշինյանը պաշտոն է այս գործընթացը կազմակերպում ու ինքն է պատասխանատու հակաեկեղեցական այս քաղաքականության համար, դա փաստ է։ Նա իշխանական իր ամբողջ լծակներն օգտագործում է եկեղեցու դեմ։ Հիմա իբրև թե հանդես է գալիս որպես քրիստոնյա հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ, մինչդեռ մինչև այս նա իրեն չի դրսևորել որպես հայ առաքելական Սուրբ եկեղեցու զավակ։ Նա այն բարի հողը չէ, որ պետք է նորոգի եկեղեցին։ Նիկոլ Փաշինյանը մի կողմ թողնելով երկրի համար կարևորագույն խնդիրները, որոնց ուղիղ պատասխանատուն է, թիրախավորել է եկեղեցին իբր բարենորոգելով այն։ Թե ինչպես է բարենորոգել մեր երկիրը, ինչպես է բարենորոգել ընդհանրապես յուրաքանչյուրի կյանքը մենք տեսել ենք։ Թե ինչպես է բարենորոգել մեր պետական սահմանները, ինչպես է բարենորոգել Արցախը մենք տեսել ենք եւ ճակերտներով ասած շնորհակալ ենք։ Հիմա էլ մտել է եկեղեցի բարենորոգման։ Սա անօրինական գործունեություն է եւ ովքեր դրան մասնակից են, նպաստում են այս անօրինությանը եւ վստահ են պատասխան են տալու ապագայում։ Իդեպ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի առողջական վիճակը բավարար է։ Մեծ զրույցում հայտնել են Իզմիրլյան բժշկական կենտրոնից։ Միքայել Սրբազանը հետվիրահատական բուժում է ստանում, դուրսգրման մասին դեռ խոսք չկա։ Հիշեցնեմ, որ 2025 թվականի դեկտեմբերի 26-ին Սրբազանը վիրահատվել է։ Իսկ առողջապահության ոլորտը նոր փուլ է մտնում։ Հունվարի 1-ից ամբողջ հանրապետությունում գործում է պարտադիր ապահովագրության նոր համակարգը, որը ծածկելու է որոշ սոցիալական խմբերի ծառայությունները, իսկ այլ քաղաքացիների համար պարտադիր է սեփական ֆինանսական մասնակցությունը։ Սակայն արդեն առաջին օրերից պարզ է դառնում, պարզ եւ հստակ ուղեցույցներ բժիշկներին եւ հիվանդանոցներին դեռևս չեն տրվել, ինչի արդյունքում քաղաքացիները, բուժաշխատողները եւ համակարգը համատեղ գործում են անորոշության պայմաններում։ Այս իրավիճակը մասնագետները գնահատում են համակարգի թերի պատրաստվածություն, որը կարող է խնդիրներ առաջացնել ոչ միայն հերթերում, այլև առողջապահական ծառայությունների հասանելիության մեջ։ Առողջության պարտադիր ապահովագրությունը հունվարի 1-ից ուժի մեջ է մտել։ Այս տարի համակարգի շահառու են անչափահասները եւ 65 տարեկանից բարձր քաղաքացիները։ 200,000 դրամից ավելի աշխատավարձ ստացողները պարտադիր ապահովագրության համար պետք է վճարեն սեփական միջոցներով։ Պետական հոգացությամբ ապահովագրվելու են նաեւ մի շարք սոցիալական խմբերի ներկայացուցիչներ։ Առաջին, երկրորդ, երրորդ կարգի հաշմանդամություն ունեցող եւ ֆունկցիոնալ սահմանափակում ունեցող քաղաքացիները նույնպես մտնում են այս փուլում։ Ես խոսում եմ այս փուլի մասին, հա, հիմա 2026 թվականի մասին։ Նրան ներառվում է նաեւ այս խմբերի մեջ մտնում է նաեւ
ընտանեկան նպաստի 28 եւ ավելի բալ ունեցողները։ Ըստ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հունվարի 5-ի դրությամբ համակարգում գրանցվել է 2285 այց։ Եթե չգիտեմ ինչ թիվ եք ասում, բայց նախարարը նշում է, որ այդքան այց գրանցվել է, շատ ուրախ եմ։ Դա հերթական անգամ փաստում է այն մտավախությունը, որ մարդիկ ուղղակի սպասում էին, որ ապահովագրություն լինի եւ անվճար կերպով դիմեն բժիշկի, ինչը բերելու է անկառավարելի հերթերի գոյացմանը։ Գևորգ Գրիգորյանի խոսքով հիվանդանոցների մեծ մասը դեռ չունի հստակ կանոնակարգ, թե ինչպես պետք է աշխատի պարտադիր ապահովագրության պայմաններում։ Շատ հարցեր անպատասխան են մնում անգամ բժիշկների համար, ինչը կարող է հանգեցնել անկառավարելի հերթերի եւ լարվածության։ Դեռևս տեղեկացված չեմ, թե ինչ գներով են հաշվարկվելու այդ ծառայությունները։ Ծառայությունների ցանկը կա, բայց արդյոք գները հաշվարկված են շուկայական գներով, թե կրկին շատ ցածր արժեքներով են հաշվարկված, որ կրկին բուժաշխատողը պետքա շատ աշխատի եւ շատ քիչ վարձատրվի։ Նրա գնահատմամբ պետությունը շատ կոշտ ձևով է մտնում ապահովագրական դաշտ, առաջարկելով փաթեթ, որը մասնավոր ապահովագրական ընկերությունները հաճախ ավելի մատչելի են տրամադրում։ Քաղաքացիները պարտադիր ապահովագրության փաթեթներին ծանոթանալու համար պետք է գրանցվեն Արմեդ հավելվածում։ Հարցերի դեպքում գործում է նաև Արմեդի թեժգիծը, սակայն ըստ մասնագետների զանգերի հոսքին համակարգը դեռ պատրաստ չէ։ Արմեդ համակարգը ինքը ինչ որ ընկերություն է եւ այդ ընկերությունը ունի սահմանափակ ռեսուրս, ուստի ունի սահմանափակ օպերատորներ։ Չեն կարող այդ օպերատորները 24/7 ռեժիմով անընդհատ խոսել։ Այսինքն կամ պետք է օպերատորների քանակը շատանա, կամ պիտի գծերը ավելանան զանգերի։ Առողջություն եւ իրավունք հասարակական կազմակերպության համահիմնադիր Ծաղիկ Վարդանյանի խոսքով առաջարկվող ծառայությունների մեծ մասը գրեթե նույնն է, ինչ նախկինում պետպատվերի շրջանակում։ Պարզապես ներկայացման ձևն է փոխվել։ Ամբողջ խնդիրը նա է, որ ուղղակի քաղաքացիների ներգրավվածությունը ավելանելու է, օրինակ 65 պլյուսը դա նոր շահառուների խումբ է, եթե պետպատվերի հետ ենք համեմատում, եւ այստեղ առողջապահական կարիքները բավականին բարձր են։ Իսկ ինչ է կատարվում բժշկական հաստատություններում եւ ինչպես են բժիշկներն ուղեգիր տրամադրում քաղաքացիներին։ Ուղեգրերի տրամադրումը նոր պահանջների բացատրությունը եւ համակարգի կիրառումը հիմնականում մնում են բժիշկների ուսերին։ Նրանք ստիպված են ինքնուրույն ուսումնասիրել օրենքը եւ զանգահարել նախարարություն պարզաբանումներ ստանալու համար, սակայն պատասխանները հաճախ ուշանում են կամ ընդհանրապես չեն լինում։ Այսօր հենց առաջին իսկ աշխատանքային օրով ես ունեցել եմ պացիենտ, ով որ եկել էր, ով որ բոլոր կրիտերիաներով բավարարում էր ապահովագրական բուժօգնություն ստանալուն, բայց քանի որ ես որպես բժիշկ տեղեկացված չեմ, թե ինչ թղթաբանություն պետք է լինի, ինչ պետք է անենք, որպեսզի այդ մարդը ապահովագրության շրջանակներում ստանա բուժօգնություն, ասել եմ հաջորդ շաբաթ եկեք, մինչև ես կարողանամ հասկանալ։ Ոլորտի փորձագետները համոզված են, պարտադիր ապահովագրությունը պետք է իրականացվեր տենդերային սկզբունքով, մասնավոր ապահովագրական ընկերությունների մասնակցությամբ։ Դա կզարգացներ պետություն մասնավոր համագործակցությունը, կմեծացներ մրցակցությունը եւ ի վերջո կբարձրացներ բուժօգնության որակը։ Այս փուլում ըստ մասնագետների համակարգը թերի է, ոլորտը անպատրաստ։ Առողջապահության նախարարությունից փորձեցինք պարզաբանումներ ստանալ, սակայն մեր զանգերին այդպես էլ չպատասխանեցին։ Անահիտ Սարգսյան, Էդիկ Մալաքյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Հայաստանում ապրիլի 1-ից թոշակ եւ նպաստ կտրամադրվի միայն անկանխիկ եղանակով։ Facebook-ում տեսանյութով տեղեկացրել է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը։ Դիմելով կենսաթոշակառուներին նախարարն ասել է, որ նրանք կարող են ինքնուրույն ավելացնել իրենց կենսաթոշակի չափը, պարզապես գնումները կատարելով անկանխիկ եղանակով Հայաստանի առևտրի կետերում։ Ինչ վերաբերում է մյուս քաղաքացիներին, ապա նրանց համար նախատեսված հետվճարը կկազմի 2%։ Սակայն այս հնարավորությունից կարող են օգտվել միայն նրանք, ովքեր վճարումները կկատարեն արքաքարտով։ Դա վիզա քարտ է մեր բանկերից մեկի, ես հատուկ փակել եմ, որ գովազ չհնչի, իսկ սա արքաքարտ է, որի վրա գրված է արքա, տեսնում եք։ Հիմա եթե մեր կենսաթոշակառուները եւ նպաստառուները իրենց այս տեսակի քարտերը
կամ վիզա կամ մաստեր փոխարինեն այս տեսակի քարտերով, իդեպ գույները կարող են տարբեր լինել եւ բանկերն էլ կարող են տարբեր լինել, ապա նրանք կարող են ստանալ ոչ թե 20% հետվճար, այլ 22% հետվճար, իսկ 2%-ի մասով սահմանափակումները արդեն ավելի մեծ են, մինչև 60,000 դրամի շրջանակներում կարող է տատանվել ամսական հետվճարի չափը եւ հետեւաբար ես կոչ եմ անում օգտվել այս հնարավորություններից, ինչպես նաեւ կոչ եմ անում մեր մոտարապես 48,000-ային կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին, որոնք դեռևս ստանում են իրենց կենսաթոշակն ու նպաստը կանխիկ եղանակով, արագ անցում կատարել անկանխիկի, վերցնել իրենց ցանկությամբ այս տեսակի քարտերից որևէ մեկը, եթե ուզում են պարզապես 20%, ապա վիզա կամ մաստեր բանկերից, եթե ուզում են 22%, ինչը ես ինքս էլ իդեպ այս պատահական չեմ ցույց տալի, ես արկա քարտ չունեի, հատուկ եմ հանել, որպեսզի նաև խրախուսեմ մարդկանց եւ այդ 2% հետվճարի ծրագրից օգտվել։ Իսկ ինչ նպատակով է հետվճարը միայն արկա համակարգով եւ ինչ բացեր ունի այս ծրագիրը, տնտեսագետն է մեկնաբանում։ Հասկանալի չի, ինչու միայն արկա համակարգով, ինձ թվում է դեռ տեխնիկապես նախ երևի պատրաստ չեն այդ գործադրելու այդ համակարգ ամբողջությամբ եւ իրավացիորեն ուրեմն այդ խնդիրը արկա է, որ այսինքն մնացած վճարման ձևերի դեպքում վճարքային այդ համակարգի պայմաններում մնացածի պարագայում չի աշխատում։ Հուսանք, որ այդ բացերն ու խնդիրները լուծվեն եւ նաեւ հենց այդ վճարումների միջավայրում կստեղծվի մրցակցություն։ Սա իրապես խնդիր է եւ երկրորդ խնդիրը նաեւ այդ սահմանափակումներն են։ Գիտեք, օրինակ, մինչև 1000 դրամանոց ուրեմն գործարքների դեպքում չի այդ վճար գանձվում կամ ամսվա կտրվածքով նաեւ գումարի հետ վճարի սահմանափակումներ կան։ Դրանք եւս, այսպես ասենք, հասկանալի չեն եւ այս առնվազն վիճելի են նաեւ այդ սահմանափակումները, ասենք օրինակ մարդը գնում է կատարում եւ իր ասենք օրվա ծախսը միայնակ կենսաթոշակառու է եւ իր օրվա ծախսը ենթադրենք տվյալ օրվա դրությամբ 1000 դրամը չի գերազանցում, դրանից հետվճար ինքը չի ստանա 2%-ի մասով։ Մեր դպրոցները պաշտպանելու կարիք կա։ Այսօր հրավիրած ասուլիսում հայտարարել է ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը։ Նախարարի խոսքով ցավոք մենք ապրում ենք մի իրականությունում, որտեղ թմրանյութերը մեր իրականության մաս են։ Մենք այս ուսումնական տարին հայտարարել ենք անվտանգ եւ ապահով կրթության տարի, նպատակ ունենալով նաեւ բարձրացնել մեր երեխաների իրազեկվածությունը եւ մեր ուսուցիչների իրազեկվածությունը տարբեր հարցերից։ Դա միջգերատեսչական աշխատանք է, այստեղ մենք շատ ակտիվ աշխատում ենք ներքին գործերի նախարարության եւ մյուս գործընկերների հետ։ Եվ պետք է ասեմ, որ բարբերաբար երևի դուք էլ տեսնում եք հաղորդագրություններ թմրանյութերի ինչ-որ խմբականակներ գտնելու, դրանք հայտնաբերելու, տարբեր հանցագործ խմբեր վնասազերծելու մասով։ Մենք ինչ կարող եմ ասել, մենք մեր կողմից շատ աչալուրջ ենք, մեր բոլոր դպրոցները վստահաբար տեղեկացված են։ Իսկ այս ֆոնին հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը եւ նրա տեղակալները դեկտեմբերին ստացել են մոտ 3.5 միլիոն դրամ աշխատավարձ, հավելավճար եւ պարգևավճար։ Իսկ հակակոռուպցիոն կոմիտեի հատկապես կարևոր գործերով քննիչները, հակակոռուպցիոն կոմիտեի բաժնի պետերն ու քննիչները ավելի քան 1 միլիոն 700,000 դրամ աշխատավարձ, հավելավճար եւ պարգևավճար։ Եվ վերջում, Տավուշում եւ Սյունիքում գարնանային տրամադրություն է։ Իջևանում, Բագրատաշենում, Գորիսում, Կապանում եւ մի շարք այլ բնակավայրերում այսօր ժամը 14-ի դրությամբ եղել է 14-ից 18 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն սպասում, եղանակը աստիճանաբար կտաքանա։ Այս ժամի համար առանձնացրել էինք այսքանը, շարունակեք հետևել մեր հրապարակումներին, բայց չթողնելու համար ամենակարևոր ու թարմ լուրերը։ Կհանդիպենք վաղը նույն ժամին։